մենք ստորագրել ենք հաստատուկը միայն հայաստանի կողմից ընդառաջման համար։ Իսկ ժառանգությունը ուներ վերջնահարությունը չեմ մասնակցել, իրենց ավանդը չեմ ներդրել դրա մեջ։ Էլի պրոբլեմ չկա, որովհետև ձեռքբերվածը չի ձեռքբերվել ինչ-որ մի քաղաքականության համար, դա ձեռքբերվել բոլոր քաղաքականության համար, այդ թվում նաև ժառանգության։ Եվ եթե կան քննադատներ, օրինակ եթե կան մարդիկ, ովքեր համարում են, որ ես համաձայնության տակ հետ չեմ ստուգել, ես այդ մարդկանց կխնդրեի ասել, կոնկրետ ինչը այս համաձայնության մեջ ձեզ դուր չի գալիս։ Այսինքն նախագահական ինստիտուտը դուր չի գալիս, մատնահետքով ընտրողի իդենտիֆիկացիան ձեզ դուր չի գալիս, տեսախցիկներով ինտերնետ հեռարձակումը ձեզ դուր չի գալիս, ո՞ր բաղադրիչը ձեզ դուր չի գալիս, ինչ-որ մի բան կա, որ ասենք մերժելի է այս համաձայնության մեջ։ Ես հաճույքով կլսեի հաստատել, բայց նման հաստատ չկա, ոչ ոք չի ասում, ասենք այս էլեմենտը անիմացիոն է կամ սա վատ է կամ չի նպաստում ժողովրդավարությանը։ Իրականում գիտեք այս համաձայնության ամբողջ մայթը եւ արժեքը մտնում այս հայտարարության ձեռքբերվածը անհերքելիորեն օգտակար է բոլորին, բոլոր ընդրական գործընթացի բոլոր շահառուներին, եւ միևնույն ժամանակ չկա որևէ բան, որ ստորագրող քաղաքական ուժերը զիջել են, ասենք իրենց ընկերներից կամ իր որոշումներից, ոչ մի բան։ Մենք որևէ հարցով, օրինակ Հայաստանի կոնգրեսը կամ որևէ այլ ուժ ստորագրողը, որևէ հարցով, այ իշխանությունը զիջել են, իշխանությունը զիջել են Հայաստանի կոնգրեսը որևէ հարցում իր սկզբունքային դիջերի որոշումին ոչ մի զիջման չի մնացել։ Զիջման մասին չի խոսքը այստեղ, հա՞։ Ստեղ կարելի ասել, որ իսկապես կարելի ասել, ստեղ ավելի շատ տեղի ունեցել բավականին միակողմանի զիջում, որովհետև նա ինչ ասում է, ասենք մի կետ, որ ասենք մենք առաջ մի դիրքորոշումին մենք հիմա փոխեցինք, անգամ այդ վատանիշային տարածքային ցուցակների հարցում մենք մեր դիտորշում չենք փոխել, մենք չենք համաձայնվել իրենց ուզած տարբերակի հետ։ Հակառակը, հենց այդ նույն փաստաթղթում ամգծված է, որ սա անհամաձայնության կետ է նրան, և մենք պետք է շարունակենք այդ տեղը համաձայնություն դնել։ Հիմա ինձ բաց հարց եմ տալիս, եթե մենք ոչ մի բան մեր սկզբունքային դիտորշումներից չենք զիջել և միայն ձեռք ենք բերել հենց այն պահանջների գծով, որ մենք ենք դրել ձևավորելով այդ համաձայնության օրակարգը, ուրեմն մենք ինչ խնդիր կարող ենք ունենալ այդ համաձայնության։